Ekmek kalamandan. Türk orayı kusundun artık. Oh. Yes, Rusin. Ruslimi canaparı monsuzdan besim takakim etmekte günüm. İlavuk çün im canaparı pagin. Yes, hansa gorç çöğüm. Yes, banzit çöğüm. Yes, monsuz gönüm edesim ben bana stali. İnça nişanakum pagin. Ova, ova ilavun kuni. Ova ilavun kuni canaparı pagin martu. İnça amal. İnça patay. Tam basatek inça patay. Ben ki askarak. Türkiye'de vrayın tabi. İnça patay. Esor inça patay. Bu pangatı. İnça nişanakum hatuk biçö zarum. La beli. Ez iş katak nereye. Ez iş. Biat kartatek zamanadırıcını. Haskatek inç bana mer zamanadırıcını. İnça gırvaza indek. Nor paşpanek. Եթե դուք կարծածած գրագ եք, ոստիկաներ լինեիք, սխալ չեիք անի սենց։ Ասում եմ ու՞մ եք պաշտպանում, ասում եմ զամանադրությունը, զամանադրական կարգերը։ Զամանադրությունը 2000 անգամ խախտված արդեն։ Որ Նիկոլը կարող է մեր հողերը տա։ Դայան ոստիկան է, ուրդեղ են որ անցա, ոստիկանությունը, չեն ամուչնար, չեմ հասկանար։ Ես կուզեի փագը երթալ քանի օպերային արչեվը հրաբալադը եւ գարելի չէ գարեվոր չէ ես հայ եմ եկած եմ հոս բիդի բդդիմ բիդի շրջիմ կամ ցերնարգիմը բիդի մասնակցիմ ազատ պետք է ես կամ ես իմ հայրենի հողիս վրա որ գողմեն որ ցածա ոստիկանության փամ մգա խումբ մգա ինչ է քողենք ավազագենք ոչրակոր ինչ է կարքիներ ամոթ Ես տոնը չեմ փողում, փողում ես։ Ինչ տոնով խոսում եի, նույնով է շարունակում։ Ես հանգիստ եմ, դուք շատ հանգիստ եք։ Դուք եք անհանգիստ։ Իսկ ես որպես քաղաքական հանգիստ եմ, այո։ Դու որ չխոսաս, ինչի խոսա, հալու դու խոսա։ Մի ժամը չեմ խոսում, եկեք կանելա խոսում։ Ուրեմն պատի մի խոսա։ Ինչ պատի խոսա։ Ատե։ 100% խոսալու, 100%։ Հանգստ են ձերը, դա ինքը։ Ահա, հա։ Խնդրում եմ, էլի ուղեկցեք։ Չէ, բայց իրան բռնեմ, բռնաբա։ Չէ, այդ ձեր ասածները մի արեք չի կարող։ Մարդը իրան ուղեկցեք ուղղակի։ Իրան մի կարտ այն։ Հա, թող տղեկի հետ չխոսա, տղեկի չա։ Հա, տղեկի կարքին տղեկի։ Ասած, ասած։ Հոյակապ տղեկի, կարքի չկա։ Բայց չա եղել։ Ասած, գանդ մտա փողը։